Գորաշկ նամենոր ուղերձների շարք, 7 բանալի աստծու հետ անխափան կապ ունենալու համար։ Սիրելի բարեկամ, երբևէ փորձել ես ներբեռնել մի ֆայլ, որը մի քանի գիգաբայթ ծավալ է ունեցել։ Կապի արագությունից կախված այդ գործընթացը կարող է տևել մի քանի ժամ կամ նույնիսկ օրեր։ Ինչևէ, իսկ եթե քո կապը անխափան է եւ գերարագ, ապա նույն ներբեռնումը կարող է ընդամենը րոպեներ տևել։ Եթե ունեցել ես նման փորձառություն, ապա հաստատ զգացած կլինես գերարակ կապ ունենալու առավելությունը։ Նույն կերպ նկատել ես արդյոք, որ որոշ քրիստոնյաներ կարծես ավելի որակյալ կապուղի ունեն Տեր Աստծու հետ հաղորդակցության համար, քան մյուսները։ Տես թե ինչ է ասում Աստվածաշունչը գործկառակելով 13 գլխի 34 և 35 խոսքերում։ Պետրոսը բացեց բերանն ու ասաց. Իրապես հասկանում եմ, որ Աստված աչառուչ է, այլ բոլոր ազգերի մեջ, ով երկյուղում է նրանից ու արդարություն գործում, ընդունելի է նրան։ Այլ կերպ ասած, Տեր Աստծու համար չկան նախընտրելի և առանձնահատուկ մարդիկ, որոնց հետ նա ուզում է հաղորդակցվել, իսկ մյուսների հետ ոչ։ Այդ դեպքում ինչը կարող է մեզ օգնել նրա հետ ավելի որակյալ կապ հաստատելու գործում։ Ահա 7 գործնական բանալիներ։ Առաջին, պարբերաբար խորհիր Աստծու մասին։ Աստվածաշունչն ասում է. «Մենք դառնում ենք այնպիսին, ինչպիսիք մեր մտքերն են մեր սրտերում»՝ Առաքած 23-րդ գլուխ, 7-րդ խոսք։ Երկրորդ, ընկղմվիր նրա խոսքի մեջ, ոչ միայն պարզապես կարդալով, այլ յուրաքանչյուր խոսքի շուրջ խորհելով և ավելի խորը մտորելով այն ճշմարտությունների շուրջ, որոնք ավելի շատ են դիպչում քո սրտին։ Երրորդ, թույլ տուր, որ Սուրբ Հոգին գործի քո կյանքում, սկսիր նրա հետ անձնական հաղորդակցություն ունենալու փափագից։ Շատ քրիստոնյաների համար բնական չէ Աստծու ձայնը լսելը, սակայն այդպես չէ այն քրիստոնյաների պարագայում, որոնք որակյալ կապուղի ունեն Աստծու հետ հաղորդակցության համար։ Չորրորդ, զարգացրու օգտակար սովորություններ և կյանքումդ հաստատիր հոգևոր կարգ ու կանոն, առանձնացրու միմենիկ վայր, ինչպես Տեր Հիսուսը, ով պարբերաբար գնում էր Գեցեմանի պարտեզ աղոթելու։ 5-րդ, գովաբանիր և փառաբանիր Աստծուն քո երկերով, փառաբանությունը սքանչելի մի հաղորդակցություն է հաստատում Տեր Աստծու հետ, երբ մենք գովերգում ենք նրան մեր երկերով, մենք փայլում ենք ուրախությունից և մեր երեսը չի տրտմում ամոթի պատճառով։ Տես 34-րդ Սաղմոս 5-րդ խոսքը։ 6-րդ, եղիր երախտապարտ, երախտագիտությունը մեզ մոտեցնում է Աստծու սրտին, սկսիր ու ավարտիր օրդ Տեր, շնորհակալ եմ քեզնից արտահայտությամբ և բարձրաձայն ասաբաներ, որոնց համար իրոք շնորհակալ ես։ Եվ 7-րդ, նմանվիր նրանց, ովքեր մեծ հավատք ունեն։ Պողոս առաքյալը գրում է հետևյալը. «Նմանվեք ինձ, ինչպես ես Քրիստոսին»՝ Առաջին Կորինթացի 11-րդ գլուխ, առաջին խոսք։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, այս ցանկն անշուշտ վերջնական չէ, սակայն այն լավ սկիզբ կարող է լինել քեզ համար Աստծու հետ որակյալ կապ հաստատելու առումով։ Եվ եթե դու ասվածից բացի այլ առաջարկներ ունես տիրոջ հետ բարձրակարգ կապ հաստատելու վերաբերյալ, ապա խնդրում եմ այս ուղերձի ներքևում մեկնաբանություն գրես կամ գրես ինձ անձնական նամակով։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։